ինստիտուտի համար միասին, դա միջազգային կազմակերպությունների հետ համատեղ առաքելություն հանրային կազմակերպության աջակցությամբ դեռևս տարիներ առաջ հայկական պետական մանկավարժական համալսարանում ներդրել են 4 առարկա, 4 առարկաներ, դասախոսություններ, որոնք վերաբերում են ներառական կրթությանը։ Եվ սա իհարկե նորություն է, եւ սա շատ կարեւոր է։ Եվ այս առարկաների կարեւորությունը ինչու՞ է կարևոր, որ սա ոչ թե հատուկ մանկավարժների համար է, որ մենք սովոր ենք իմանալ, որ հատուկ մանկավարժն է զբաղվում աշխատանքով, այլ բոլոր մանկավարժները։ Եթե մարդը ավարտել է մանկավարժական համալսարանը եւ մասնագիտության մանկավարժը, ապա ինքը պիտի իմանա, ինչ ասել է, գոնե տարական բաները, սկզբունքները ներառական կրթության, կրթություն բոլորի համար, կամ երեխայակենտրոն կրթության այդ մեթոդները դասավանդում է։ Ես պիտի ասեմ, որ իհարկե շատ հավակնոտ է, նաեւ որ բոլոր դպրոցները պիտի հասկանան թվականը, բայց մենք ունենք բոլոր ռեսուրսները, որպեսզի կարողանան համակարգված մոտեցում ցուցաբերել եւ ավելի, այսպես ասեմ, խթանել այդ զարգացման, որտեղ ինչքան հեռու մենք դնենք այդ թվերը, այդքան ուշ կհասնենք եւ այդքան այսպես հանգիստ կլինենք եւ չենք լարվի։ Մենք այսօր ունենք մանկավարժական համալսարան, որը փորձությունը, հա, հատուկ մանկավարժներ, սուրտո թարգմանիչներ եւ այլն, այդ ինստիտուտը կա, եթե ունենք խնդիր, ապա պետք է այստեղ զարգացնենք դա։ Եթե կան այլ խնդիրներ մաչելության, ապա մենք ունենք վերանորոգման հիմնանորոգման դպրոցաշինության ծրագրեր, ապա այստեղ պետք է ուշադրություն դարձնենք։ Այսինքն այդ համակարգային մոտեցումը պետք, այլապես իսկապես մենք դրա մասին ուղղակի կերազանք։